Նրա ժպիտի ետևում կա մի պայծառ թախիծ։ Նրա հոգում կա մի անկյուն, որտեղ ամեն մեկին չէ թույլատրված մուտքը։ Սակայն եթե մտար, ապա դուրս գալը կլինի բավականին դժվար։ Իմ հյուրն է այսօր Սոֆի Մխեյանը։ Բարի երեկո Սոֆի։ Բարի երեկո։ Ուրախ եմ տեսնել քեզ ինձ մոտ սպիտակ անկյունում։ Ես էլ սիրով հրավերը ստանալուց հետո ներկա եմ քեզ մոտ տաղավարում։ Սոֆ, ես երբ որ պատրաստում էի հաղորդմանը, նկատեցի, որ դու ոչ շատ քիչ հարցազրույցներ ես տալիս։ Եվ եթե անգամ տալիս ես, դրանք շատ քիչ, շատ այսպես զուսպ, ավելի գործնականին հետ կապված, բայց առավել քիչ, ի՞նչն է պատճառը։ Որոշել ես, որ եկել է ժամանակը ինչ-որ մի դադարի։ Մասամբ, նաև շատ բացակայությունները Հայաստանի Հանրապետությունից, շատ սիրելի Երևանից, ստիպում են, երբ լինում ես դրսում, մտովի այսպես հասկանալու, վերադառնալով հայրենիք, ունես ասելիք, ասես, խոսես, տաս հարցազրույցներ, թե ոչ, և ես ամենը կարծես հավաքվեց ուղեղումս ու շատ հաճախ, այո, մերժում եմ հարցազրույցները։ Դու իսկապես այն մարդկանցից ես, շոու բիզնեսի ներկայացուցիչներից ես, ով չի ձգտում անընդհատ լինել, այսինքն գալիս է ինչ-որ մի պահ, երբ որ դու իսկապես անընդհատ կաս եթերում և ամենուր ես, և լինում են պահեր, կարծես վերցնում ես այդ կարճատև դադարները։ Որտեղ է, որ ավելի շատ ես լցվում։ Անգամ այդ կարճատև դադարների մեջ էլ հենց այդ լցվելու ժամանակահատվածն է, որը որ գալիս է և շատ դժվար է պատասխանել, բայց երբեմն փորձեմ օգնել քեզ, երբ որ ինձ ասում են ես երկարատև թռիչքներ չեմ սիրում, ինձ համար դա զարմանալի է, որովհետև ես շատ սիրում եմ, որովհետև այդ հեռավորության ժամանակ կարծես դու հեռանում ես այն ամեն ինչից ինչ որ կա, այդ պահին ոչինչ անել չես կարող և ունես 12 կամ 13 կամ ավել ժամ մնալու ինքդ քեզ հետ, այո։ Շատ հաճախ կատարվում է անգամ ոչ միայն այդ 12 ժամը, այլ այդ թռիչքները, բազմաթիվ անգամներ ստիպում են մտածել, խորհել ու երևի թե գալիս ես մի եզրահանգման, որ ամեն տեղ չէ, որ գալիս ես ու ուզում ես խոսել դրա մասին և բացահայտ ասել։ Այդ հարցազրույցներն էլ, այդ ամենն էլ ինձ ստիպում են, որ ես ինքս իմ մեջ ինչ-որ որոշում եմ կայացնում և երբեմն դա բարձրաձայնում եմ։ Հիմա կարծես թե լավագույն առիթներից մեկն է քեզ մոտ խոսել և ասել այդ լռության պահերը, այո։ Գնանք մի փոքր ետ, գնանք դեպի քո մանկություն։ Դու մի անգամ նաև ասել ես, որ քո երաժշտական տվյալների համար երախտապարտ ես հայրիկիդ, ժառանգել ես հենց նրանից, ինչը ինձ համար գոնե բացահայտում էր, ես չգիտեի։ Հայրս հրաշալի ձայն ունի, հրաշալի պարում է և անգամ հումորով միշտ ասում եմ, այ թե մայրիկս էլ մի քիչ ունենար լսողություն, կարծում եմ ինձ մոտ էլ ավելի ամեն ինչ լավ կլիներ դա կատակով, որովհետև հայրիկից ժառանգաբար իսկապես այն ամեն ինչ կա, ես վստահ կարող եմ ասել, որ հենց նրանից է անցել, շատ լավ ձայն ունի և հիմա ցավոք ոչ, բայց շատ ժամանակներ առաջ, խնջույքների շատ մտերիմ այսպես հավաքույթների ժամանակ հայրս երգում էր ու բոլորը անընդհատ այսպես զարմանում էին։ Իսկ պարային ունակությունները ևս կար, նրա մեջ կարծում եմ ժառանգությունը ամեն ինչ ասվում է և այն պլաստիկան, այն շարժումը, որը կա իմ մեջ, դա գալիս է ժառանգաբար։ Այնուամենայնիվ, որպես աղջիկ դու ավելի շատ ումն ես, մամայինը թե պապայինը։ Մի հարց, որ դժվարանում եմ պատասխանել, որովհետև ես նրանց երկուսինն եմ, առանձնացնել չեմ կարող, բայց մորս հետ իհարկե կա ավելի բաց շփումը, իսկ հայրիկի հետ չնայած այն բանին, որ հայրս շատ այսպես ջերմություն ունի, որը երբեմն գուցե ես փակ չեմ պատասխանում եւ հասկանում եմ, որ ինչ որտեղ գուցե նեղացնում եմ հորս, բայց
դա զուտ իմ ներքին զսպվածությունն է, որի մասին երբեք առիթ չի եղել բարձրաձայնելու ու տենց որտեղ հայրս շատ սիրում է, հա, այսպես որ տեսնում է, ասենք համբուրի կամ ջերմ, իսկ ես շատ ավելի այսպես զուսպ եմ եւ հանգիստ ու փակ, գուցե դրանով նեղացնում եմ մի քիչ նրան, բայց նրանց ես հավասարաչափ համ մայրիկին եմ, համ հայրիկին եմ, նրանք են ինձ ստեղծել, լույս աշխարհ բերել, ինչի համար ես հպարտ եմ։ Ասում են ծնողներին եւ ազգությունը չեն ընտրում, այս դեպքում ես կրկնակի երջանիկ եմ, որովհետեւ հպարտ եմ, որ հայ եմ ծնվել եւ ունեմ նման ծնողներ։ Դժվար չի քո ընկերների համար, քո ջերմ ընկերների համար, ովքեր նույնպես գուցե նույնքան ջերմ են, բայց քո ջերմությունը գուցե ուղղակի չի արտահայտվում։ Այսինքն կա, բայց քո ներսում է, քո աչքերի մեջ է, քո գործի մեջ է, քո վերաբերմունքի մեջ է։ Երևի թե շատ ավելի ճիշտ կարողանային այս հարցին պատասխանել հենց այն մտերիմ մարդիկ, ովքեր որ իմ կողքին են, բայց ես որքան որ զուսպ եմ, այնքան էլ կարծում եմ իմ մեջ այնքան կա այդ նվիրումը եւ կլինի դա աչքերիցս, կլինի իմ երբեմն պորտկումը, հա, ցույց տալու կամ ինչ որ մի բան անելու, որ մինչ օրս դժգոհություններ չկան եւ թե ընկերները, թե մտերիմ մարդիկ շատ ավելի լավ գիտեն, թե ինչ է թաքնված իմ ներսում։ Ցավոք սրտի շատ անգամներ ես հասկանում եմ, որ էկրանը, հա, չի ցույց տալիս այն ամենը, ինչ կա քո ներսում, բայց երևի թե պետք էլ չի, կարևորը հարազատ եւ մտերիմ մարդիկ գիտեն ինչպիսին ես դու։ Դու նվիրվող ես քո տեսակով։ Շատ։ Երբեմն գուցե շատ առավել, քան հարկավոր է։ Եվ երբեմն էլ հենց այն տեսակի մարդիկ, ովքեր նվիրվում են չափից շատ, սովորաբար չեն ստանում այնքան, ինչքան նրանք նվիրվում են։ Եվ հիասթափություն է լինում դրա արդյունքում։ Ինչպես ես դրա հետ ապրում։ Ժամանակի ընթացքում սովորում ես այդ ամենին, ավելին, եթե լինում են նման իրավիճակներ, կարծում եմ, որ դու պիտի կարողանաս դրանցից քաղել քեզ համար են կարևոր բաները, որ հաջորդիվ այդ իրավիճակներում չասեմ քիչ, բայց գոնե ոչ հաճախ չհայտնվես, չլինես։ Իմ դեպքում ես չեմ մտածում, ես ուղղակի այնպիսին եմ, ինչպիսին որ կամ, եթե նվիրվում եմ, ուրեմն նվիրվում եմ, եթե սիրում եմ, ուրեմն սիրում եմ, եթե գնահատում եմ եւ իմ ներսում ամեն ինչը հանում եմ ու տալիս եմ, ուրեմն այդպիսին եմ եւ չեմ մտածում անել սա ինչ որ չափաբաժնով։ Այդպիսինը չեմ ու չեմ էլ մտածում։ Իհարկե եղել են դեպքեր նման նվիրումը, որ հասկանում ես հետո գուցե պետք չէր այդքան նվիրել, բայց ես այսպես ետ չեմ նայում, որովհետև հասկանում եմ, որ եթե ինչ-որ մի բան լինում է, ուրեմն այդպես է գրված, այդպես են կամեցել եւ յուրաքանչյուր անգամ հիմա իմ կյանքում ինչ-որ մի բան երբ կատարվում է եւ այդ պահին գուցե ինձ թվում է, որ բա ինչի եղավ այսպես, ինչ-որ մի ժամանակ հետո հասկանում եմ, որ գալիս է։ Հա, ես շնորհակալ եմ ու երջանիկ եմ, որովհետև եթե ինչ-որ մի բան այդ պահին կորցրեցի, ուրեմն դա իմն էլ չէր։ Ցավոք կլինի իր, կլինի հարաբերություն, կլինի ինչ-որ մի բան, չգիտեմ, ուրեմն այդպես է պիտի լիներ։ Երբևէ չես փորձել վերադարձնել։ Փորձել եմ։ Իմ տեսակով այդպիսին եմ, ես այդպես շատ համակերպող չեմ, որ ահա, ունեցա կորուստ, Վերջ։ հա, քայլենք առաջ, չէ։ Ասում եմ, ցավոք շատ-շատերի, որովհետև շատ-շատերի կարծիքով հենց այդպես է երևի, դե լավ, անցավ ու գնաց, բայց իմ դեպքում, չէ, փորձում եմ, փորձել եմ, բայց հիմա մի քիչ ավելի այսպես հանգիստ եւ հանդարտ փորձում եմ նայել կյանքին ու ավելի զգոն ու այսպես թափ լինել։ Ուրեմն այդպես է պետք է լիներ։ Հետո հաջորդ քայլին ժպտում եմ, ասում եմ հաստատ այսպես պետք է լիներ, որովհետև հիմա ունեմ շատ ավելի թանկ ու կարևոր մի բան, որը ինձ յուրաքանչյուր րոպե, յուրաքանչյուր ժամ երջանկացնում է։
Դու մի անգամ ասել ես, որ քո ծնողները քեզ թույլ են տվել ընտրել այս ասպարեզը մի պայմանով, որպեսզի դու միշտ լինես լավագույնը։ Այո։ Այս պերֆեկցիոնիզմի զգացողությունը, որը քեզ ներարկել են ծնողներդ, հետո երբ որ ներարկում են ծնողներդ, արդեն դա դառնում է ապրելակերպ, եւ օգնում է եւ երբեմն կարծում եմ խանգարում, ինչ ես կարծում։ Եվ օգնում է եւ խանգարում, բայց երևի թե եթե չլիներ հենց իմ ծնողների այս ցանկությունը եւ այս որոշումը ու ավելի կոնկրետ եւ հստակ հորս ասած խոսքերը, ասաց ընտրիր, բայց ես չեմ ուզում որ դու լինես միջակ, պիտի փորձես լինես լավագույնը, եթե կարողանամ օգտակար կլինեմ, եթե ոչ հաստատ չեմ էլ խանգարի։ Այդպես էլ եղավ իմ ուղին, երբ ընտրեցի, շատերին թվում է, որ այսպես հարթ, հանգիստ, ամեն ինչ կարգին է, այդպես էլ թվա ես, երբեք չեմ էլ փորձել այն ամենը, ինչ գուցե դժվար է, էկրանից այս կողմ ցույց տալու, ասել, բայ գիտեք, սա այսպես, սա այնպես, ամենա կայացած, ամենաերջանիկ թվացյալ մարդն է, ես վստահ եմ, որ ունի ինչ-ինչ խնդիրներ։ Ես այն տեսակից եմ, որ չեմ սիրում դրանց մասին բարձրաձայնել եւ խոսել։ Երբ եղավ այդ խոսքը, որը ինձ տվեց ամենակարևոր բանը իմ ընտանիքի կողմից վստահություն, որը մինչ օրս ինձ համար ամենաթանկ ու ամենակարևոր բանն է, որովհետեւ նրանք ինձ վստահում են։ Ես էլ փորձում եմ այնպես անել, որ այդ վստահությունը կարողանամ ճիշտ եւ արժանի կերպով ներկայացնել ու անել։ Հաճելի է, երբ կա ծնողներիդ կողմից այդպիսի վստահություն ու ամեն անգամ, մեկ անգամ այս խոսքը էլի ասել եմ, հիմա երևի էլի բացառություններից մեկը կլինի, կասեմ, հայրս մի օր շատ այսպես սպորտկաց շատ քիչ է լինում, երբ լավ խոսքեր է ասվում, լավ խոսքեր են իմաստով, որ այսինքն գործը միշտ ինչ-որ մի բան թերի է, պետք է ավելի լավ լինի, սա պետք է այսպես, բայց բանը չգիտես, բայց պետք է ձգտես սրան, այսինքն անընդհատ ցանկությունները կա էլ ավելի լավը լինելու, ընդունում ես, բայց մի օր այնպես շատ սենց հանկարծակի հնչեց հետևյալ խոսքերը, ինչ լավ բալա ես դու, այդ սենց Գիտես, ես երբեմն մտածում եմ, որ դա գալիս է նաև մեր մեծանալուց եւ գալիս է նրանց տարիքից։ Թող երջանիկ լինեն եւ առողջ։ Մնացածը կարծում եմ մենք մեր սահմանների, այո, մեր սահմանների չափով կկարողանանք օգտակար լինել նրանց։ Թեև շատերի հայացքի մեջ, շատերի աչքերում Սոֆի Մխայանը եղել է այսպես ռիթմիկ, իր տեսահոլովակներում, իր երգերում, կոտրվի այդ կարծրատիպը չէ։ Բայց ես միշտ ուրիշ մի Սոֆիի եմ տեսել քո մեջ։ Եվ հատկապես դա եղավ քո երկու տեսահոլովակների մեջ, որոնցից մեկի վերնագիրը հիմա ցավոք չեմ հիշում, հիշում եմ, որ հագած է սպիտակ շոր ու մի ծառի կողքին կանգնած երգում ես։ Կարոտի երազ։ Այո։ Եվ այդ երգը ես առաջին անգամ լսեցի քո կենթանի կատարմամբ Հայաստանից շատ հեռու ու հիշում եմ, որ շատ երկար ժամանակ այդ երգի մեջ էր։ Ու այդտեղ կար այդ սպիտակությունը, այդ մաքրությունը, այդ Սոֆին առանց ավելորդ շպարի, առանց Եվ հաջորդ տեսահոլովակը երազում տեսահոլովակն էր, որտեղ դու ինձ համար բացահայտվեցիր, ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, կարծես հոգիդ շուռ ես տվել էկրաններին, էկրանի առաջ, ու ասել ես, նայեք, այսա եմ ես։ Կա այդպիսի բան, հասունացել էր ու փորձեցի անել, երբեք չեմ փորձել ապացուցել, սա էլ ամենակարևոր աշխատանքներից մեկն էր, որը ապացույց չէր, բայց մի տեսակ, որ հոգնում ես այդ ամեն ինչից, ինչ կատարվում է, ասում ես, ախր ինչու, ախր էսպես, ախր ու արեցի են ինչ-որ սիրտս ուզեց, մարմինը զգաց, խոսքս
ու կարծում եմ, որ հասավ տեղ, շատ ուրախ եմ, որ նման արձագանք եղավ, մինչ օրս էլ կա։ Հա, ճիշտ է, պորտկում էր, շատ ինձ համար երկար դադարից հետո, որովհետև երազում տեսահոլովակը և երգը միակ իմ ստեղծագործությունն է երգը, որը ծնվել է իմ մեկ տարվա լռությունից հետո։ Ես համարում եմ երաժշտական այդ սկիզբը 2006 թվականից, որ ես յուրաքանչյուր տարի ներկայացնում էի նոր տեսահոլովակներ, երգեր, աշխատանքներ, բայց երազումը եղավ միակ երգը, որը 2003-ին ես ուղղակի լռում էի։ Ունեի համերգներ բազմաթիվ, շատ շրջագայում էի, բայց որ երգեի, որ ինչ-որ մի բան ասեի, խոսեի, չգիտեմ, չկար ու ինչպես միշտ չգնացի դեմ իմ այս ամեն ինչին ինչ կատարվում է իմ ներսում և չնկարեցի տեսահոլովակ, չերգեցի որևէ նոր երգ, աշխատեցի և 2014 թվականին, այո, արդեն եղավ այդ պորտկումը, որը որ կարծում եմ այն լռության ամենամեծ պատասխանն էր։ Վաղ չկար, որ ավելի խոցելի կդարձնես ինքդ քեզ, այդ չափ անկեղծանալով։ Գիտեք, մեր հանդիսատեսը շատ է սիրում անկեղծություն, շատ։ Ես չեմ ասում, որ ես մինչ այդ անկեղծ չեմ եղել։ Ես իմ յուրաքանչյուր քայլի մեջ մաքսիմալ անկեղծ եմ։ Բայց այդտեղ կար մի ուրիշ Սոֆի, մի ուրիշ իմ եսը, որը վերջապես հասունացել էր և ուզում էի ցույց տալ, որովհետև երբ դու անընդհատ տեսնում ես, որ բոլորը արդեն սովոր են և սպասում են քեզնից այդ Սոֆիին, որը միշտ շփտում է, միշտ ուրախ է, միշտ ակտիվ է, ամեն ինչ կարգին է, այդ րոպեին էգոիստաբար չմտածեցի հանդիսատեսի մասին, այլ ուղղակի արեցի այն, ինչ սիրտս էր ուզում։ Եվ երևի թե հենց այդ անկեղծությունն էր, որը որ հասկացան ու անգամ եթե դա կարող է լինել խոցելի, հաստատ շատերը չեն գալիս ներս ու չեն խոցում, որ ես ինձ կամ այնքանով մեղավոր կամ սխալ, որ արել եմ այդ քայլը։ Սխալի համար չէ, անկեղծության չափաբաժնի մասին է խոսքը։ Երբեմն իրոք այդ լույսերի մեջ, այդ ծափահարությունների մեջ, այդ ծաղիկների մեջ երբեմն իրոք գալիս է պահ և ցանկություն ասելու, որ սա եմ ես և սա եմ ես զգում, ու երբեմն գուցե ցանկություն կիսվելու այն մարդկանց հետ, ովքեր քեզ դարձրել են այնպիսին, ինչպիսին դու կաս, ու գուցե դա շնորհակալությունն է ի պատասխան ասելու, որ ես անկեղծանում եմ, ես բացվում եմ, ես տալիս եմ իմ, ոչ թե որ մինչ այդ իմ մասնիկը չեմ տվել, այլ տալիս եմ հիմա այս պահին են ամենակարևորագույնը, ամենանվիրականը։ Հենց այդպես էլ եղավ, տվեցի ես ուղղակի հայտնեցի շնորհակալություն, որ ինձ հետ կարողացան հայտնվել իմ երազում, ինձ հետ իմ տեսակի մեջ։ Տվեցի, չմտածեցի, այսքան խոր իսկապես չեմ մտածել, բայց էմոցիաները ամենակարևոր պատասխանն էին, որ եղային այդ երգի, այդ տեսահոլովակի, թե ինչպես է նկարվել այդ երգն ու տեսահոլովակը ծնվել, դա շատ երկար պատմություն է, որ պատմեմ, ինչքան դժվարություններով, ինչքան խնդիրներ, որ անընդհատ ծագում էր, որ անընդհատ չէ պատասխաններ ոչ գալիս, որ հիմա չի լինելու է այս տեսահոլովակը, ուղղակի չի ստեղծվելու, բայց թե ոնց ընդամենը 1 րոպե հետո ոնց կարող է ամեն ինչ այնքան փոխվել, որ չես հավատում, որ անգամ կանգնած ես լույսերը վառված են և տեսահոլովակը սկսված է, հերոսը, որը իմ շատ սիրելի Հովհաննեսը չէր կարող ներկա գտնվել, որովհետև ծառայության մեջ էր, բայց կարողացա վերջի պահին հայտնվել տաղավարում, երբ այսպես լույսերը ամբողջ տաղավարում վառված են, ամեն ինչ պատրաստ է, մեկ էլ լույսերը անջատվում են, ուղղակի, ինչ կարող ես անել, ոչինչ։ Կսպասենք մինչև լույսերը գտան։ Հա, ու այնքան ամեն բան, այսպես որ հիշում եմ հիմա, նույնիսկ չգիտեմ, հետո առաջին անգամ տեսահոլովակը պատրաստ վիճակում, երբ բերեցի տուն, միշտ եմ այդպես անում, ընտանիքիս անդամների կարծիքը շատ կարևոր է և առաջին անգամ հենց նայեց
եղբայրս։ Շատ քիչ է լինում, որ ստանամ նման արձագանք, կարծում եմ, որ ինքը այսպես ներքին լավ զգացողություն ունի, որ երգը կարող է դառնալ հիթ, որ երգն է ավելի հասանելի կամ լսելի, չեղավ այդպիսի պատասխան, այլ եղավ նրա աչքերում արցունքներ, որ սենց այսինքն ինքն էլ էր տեսել ու ինքն էլ էր ֆիքսել այն Սոֆիին, այն իր քրոջը, որը որ երևի այսպես տվել էր ուղղակի ազատություն իրան ստեղծագործական աշխատանքի մեջ եւ ամենակարևոր ու ամենաջերմ պատասխանն էր թե ինչ կլինի այս երգից հետո։ Մի խոսքով շատ հետաքրքիր եւ առիթն էլ ված չեմ թողի, շնորհակալություն է հայտնելու իմ Լիլիթին Մովսիսյան, տեսահոլովակի ռեժիսորին, ով այնքան կարողացավ թափանցել, զգալ ու արտահայտել այդ ամենը եւ եւս մեկ կարեւոր մարդու Արմինե Զարյանին, ով կարողացավ այդ ամենը այնքան գեղեցիկ բեմադրել, որովհետեւ իմ կարծիքով դա ոչ թե շարժում էր, այլ խոսք։ Միանշանակ։ Խոսք, որը որ հասավ տեղ, շատ մեծ թիմ, բայց այս երկու մարդիկ ուղղակի կարողացան հասկանալ, այո, ու տեսնել այն ամենը, ինչ շատ մտերի մարդիկ շատ վաղուց տեսել էին ու գիտեին եւ գուցե սպասում էին այն Սոֆիին, որը որ եղավ երազում։ Հետո արձագանքները արդեն ընկերներիս, օտար մարդկանց, որ այ քեզպես այդ էմոցիաների մասին էին խոսում ու զարմացած չգիտեին ինչ պատասխանել, ես պարզապես վայելում էի եւ հաճույք էի ստանում այն լռությունից, որը դիմացինը չէր կարողանում արտահայտել։ Իսկ այդ լռությունը շատ ավելի խոսուն է։ Ամենամեծ, ամենաջերմ ու ամենատակ բանն էր, որ կարող է ես ստանալ այդ ամենից հետո։ Յուրաքանչյուր կնոջ կյանքում գալիս է մի պահ, երբ որ հասկանում ես, որ շատ բան ես արել։ Արել ես այն, ինչ գուցե շատերը քո տարիքում չեն արել։ Գուցե ամեն ինչ սկսել է ժամանակից ավելի շուտ։ Գալիս է մի պահ ու հասկանում ես, որ մի ուրիշ բնագավառում պետք է մասնագիտանաս։ Ես հիմա շատ տրիվիալ հարց եմ տալու քեզ։ Պատրաստ ես ամեն ինչը թողնել հանուն մեկ այլ երջանկության։ Միանշանակ ասում եմ այո։ Որովհետև շատ հաճելի է դու ունես սիրելի աշխատանք, դու կարողանում ես քո էմոցիաները այդ ամենը այդ աշխատանքիդ միջոցով ցույց տալ անել, բայց կարծում եմ ամենակարևոր երջանկությունը այն է, որը էլի վերադառնալով ընտանիքիս հնչած եւ լսած օրեն ասած պապաս, մամաս նստած էին իրար հետ եւ մի օր հնչեց հետեւյալ խոսքերը. ամենամեծ երջանկությունը նա է, երբ գալիս ես ընտանիքով նստում ես սեղանի շուրջ, կապ չունի, հաց ես ուտում, խոսում ես, ուղղակի հավաքվում ես, այդ տան ջերմությունը, դա երևի թե ամենան է, որ կարելի է ունենալ։ Շատ հաճելի է եւ աշխատանքի միջոցով ծափահարությունների, մարդկանց խոսքի, լռության, ժպիտի միջոցով դու ստանում ես ջերմություն, բայց չէ որ ուզում ես մի օր գալ, այսպես ուղղակի նստել, գլուխը դնել ուսին ու հասկանալ, որ դու երջանիկ ես։ Կարծում եմ դա ամենակարևոր երջանկությունն է։ Ես քեզ գիտես ինչ եմ ցանկանում, որ գա մի օր այդ ուսը լինի, դու ունենաս երեխաներ ու այնպես կարողանաս դաստիարակել քո երեխաներին, որ մի օր նայես երեխայիդ ու ասես, «Էս ինչ լավ բալա ես դու»։ Ամեն։ Ես ուզում եմ անցնել իմ վերջին 10 բլից հարցերին։ Իր, որը միշտ քեզ հետ է։ Մեծ մասամբ խաչերը, որոնք ես կրում եմ իմ վզին։ Այսօր այս խաչն է, որը այնքան իմն էր,
Բայց ասում եմ խաչեր, որովհետև նրանք մի քանիսն Ես են։ նկատել եմ, Այո, եւ ես ինձ շատ հանգիստ եմ զգում։ Սա վերջին իմ ծննդյանս տարեդարձին ինձ համար նվիրած խաչն է, որը որ հասկանում ես, որ սա քոնն է, քո անբաժան մասն է։ Այո։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Հուսամ, որ դեռ ապագայում սպասվում է այդ իրադարձությունը կամ պիտի լինի, որովհետև այն ամեն ինչ կատարվել է, եղել են շատ կարևոր իրադարձություններ իմ կյանքում, բայց ես սպասում եմ ամենակարևորին։ Կյանքիդ կարգախոսը։ Նայել առաջ, գնալ առաջ, ժպտալ, լինել ազնիվ, պոզիտիվ ու լավ բաներ, որոնք որ բարբերաբար իմ մտքում էսպես գալիս են եւ հիմա բարձրաձայն հնչեցին։ Եթե մեկ օրով դառնայիր անտեսանելի, ինչ կանեիր։ Ոյ, հետաքրքիր կլիներ, մեկ օր կարծում եմ շատ քիչ կլիներ։ Հետաքրքիր կլիներ սավառնել, հետաքրքիր կլիներ քայլել ու ուղղակի ոչ թե փորձել ինչ-որ ինֆորմացիա հավաքել, որը շատերը այդպես են, հա, պատկերացնում, հա, անտեսանելի ես, ուրեմն կարող ես իմանալ ով ինչ, չէ, պարզապես լինել անտեսանելի եւ այդ ամբողջ էներգիան, ամբողջ ինֆորմացիան եւ դրական եւ բացասական ուղղակի զգալ։ Ում հետ կցանկանայիր փակված մնալ վերելակի մեջ։ Դե երևի գոնե հարազատ մեկը լիներ, որ հուսով եմ ապագա ամուսնուս, այսպես ասեմ։ Վատ տարբերակ չի։ Դու ունես երկու կախարդական փայտիկ։ Մեկը քոնն է, մյուսում կտաս եւ ինչու։ Մյուսը իմն է, մյուսն էլ երևի արդեն կտամ ընտանիքիս անդամներին որևէ մեկին, ավելի ճիշտ ծնողներիս։ Երեք գույն, որ հենց հիմա եկավ մտքիդ։ Կարմիր, դեղին, սպիտակ։ Սպիտակը գույն չէ, այդ սպիտակ։ Եթե իմանայիր, որ մինչև կյանքիդ ավարտը մնացել է 90 րոպե, ինչ կանեիր այդ ընթացքում։ Ես շատ իրական մարդ եմ եւ կարծում եմ հիմա ինչ էլ փորձեմ պատասխանել ու ասել, եթե հասկանամ, որ եկել է այդ վերջին մի քանի ժամը, կարծում եմ լրիվ ուրիշ մի բան կանեմ։ Այսինքն ինչ են հիմա բարձրաձայնեմ, կարող է այդ րոպեին լինի շատ ուրիշ մի բան, բայց գուցե ինչ անում էի, գործով զբաղվում էի, դա շարունակեմ անել։ Կուզեի հարազատ ավելի մարդկանցով հավաքված լինեինք եւ ուղղակի այդ ջեր մթնոլորտը, որ շատ անգամներ տիրում է եւ ես երջանիկ եմ, որ կա այդ զգացողությունը, լինեմ շրջապատված այդ ամենով։ Խնդրում եմ ավարտես իմ հետևյալ արտահայտությունը։ Կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե շատ առանց ինչ-որ բաների իմ կյանքը անիմաստ կլիներ։ Բայց ուրախ եմ, որ չկա հենց հիմա ինչ-որ մի բան ասելու անիմաստ կլիներ։ Չկա այդպիսի մի բան։ Անիմաստ կլիներ, եթե ես չլինեի ես։ Ես չունենայի այն ծնողները, որոնք որ ունեմ, այն եղբայրը, այն հարազատ մարդիկ, այն միջավայրը, այն աշխատանքը։ Ուղղակի անիմաստ կլիներ։ Ինչ է քեզ այսօր պակասում կատարել երջանիկ լինելու համար։ Սպիտակ ձիով ասպետը։ Ամեն ինչ ես կյանքում երևի թե լինում է ճիշտ ժամանակին։ Այո, ես չեմ շտապում եւ հավատում եմ ասվածդ խոսքերին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Այսպիսին էր Սոֆի Մխեյանի Սպիտակ անկյունը, Սպիտակ անկյունում։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։